Պապութոր Միրզախանյանները հաճախ են քայլում այս փողոցներով, չնայած տարիքային մեծ տարբերությանը, հիշողությունները նույնն են։ Քարքարոտ ու նեղաշ ճանապարհները նման են մեծ թաղերի իրենց փողոցներին, սակայն այժմ նրանց հասցեն ուրիշ է՝ Արագածոտնի մարզ, Աշտարակ, Տանձանոս թաղամաս։ Փորձում են ապրել այնպես, ինչպես Հադրութում, աչքերում կարոտ, հոգում թախից ու տրտմություն կա։ Որ դուրս եմ գալիս, այն բանի այս տները են գոմը, բանա, թուփուները մեկ է քարերա, բանա կոչում, դիզի պետ, դիզապետ, սարի գագաթինա, են գոմունը հին թաղար խեցապեր գյուղ էնա, այն որ այս ժամանակները գալիս է, այն նրանման տես սարերա, դույնը նստում է, ընդե, որ ընդե նստում է, արդեն մեկ հաշ է քարում էլ, որ մի ուս անգամ գալու է մեր գոմը արդեն։ Պապին երբեմն թորը Լիլիթն է միանում, միասին քայլում են, կարոտով նայում հարևանի պատշգամբին։ Հիմա մեծ թաղերի իրենց երկհարկանի տան պատշգամբից Ադրբեջանի դրոշն է կախված։ Համացանցում տեսել ենք իրենց դրած կադրը, այս մեր տունն է, ենք մեր բալկոնում կանգնած ինչ-որ բան են խոսում, հետո իրենց դրոշն են կախում, սուրճ ենք խմում, օրը անցկացնում ենք գեղեցիկ։ Ես մեր բնությունն եմ շատ սիրել, այդ բնությունը ոչ մի տեղ չկա, չեմ գտնում։ Լիլիթ Միրզախանյանի ընտանիքը 44-օրյա պատերազմից հետո տեղափոխվեց Հայաստան, բայց Լիլիթը ամուսնացավ ու վերադարձավ Արցախ, Մարտունի։ 9 ամիս պայքարեցին, ապրեցին, հաղթահարեցին, դժվարությունը թվում էր անցնում է, բայց 2023-ի սեպտեմբերը եկավ։ Միանգամից սկսվեց ամեն ինչ, այն որ անսպասելի, միանգամից պայթյունի ձայներ, այն որ անելանելի իրավիճակ, չգիտես ինչ անես, ոնց, հա, ես տանն էի, ամուսինս աշխատանքի էր, սպասում էի, որ պիտի գար, ճաշեինք, այն էլ միանգամից սկսվեց ամեն ինչ, մի կերպ վազելով պայթյունների տակ հասանք կողքի շենքի նկուղ, երկու օր մնացինք, ճիշտ պատերազմը 24 ժամ տևեց, երկու օր մնացինք նկուղում, հետո դրանից հետո դուրս եկանք, էլի անելանելի իրավիճակ, որ բոլորը սյո էլի վերջացավ, մի կերպ թե կարողանայինք դուրս գալ, թե ինչ, էլի ոչ մի բան պարզ չէր։ Սեպտեմբերի 27-ին թողեցին Մարտունին, մոտ 6 ժամվա ճանապարհը 48 ժամում անցան, երկու անցակետ, նախ Մարտունուց Ստեփանակերտ, ապա Հակարիի կամուրջ, Երևան հասան սեպտեմբերի 30-ին, գաղթի ճանապարհին զգացածը բարերով հնարավոր չէ նկարագրել։ Այդ պահը պիտի զգաս ուղակի, զգացածը բացատրել մի քիչ դժվար է, վախով, ես մինչև վերջ աղոթելով եմ եկել։ Ինչ եք թողել այնտեղ։ Ապրում են հոսանքին համընթաց, վստահ են, որ վերադառնալու են։ Լիլիթը դժվարությամբ ապացուցեց, որ 2020-ի տեղահանումից հետո նորից է Արցախ վերադարձել։ Անընդհատ մերժված էր ցույց տալիս համակարգում, որ ես 20 թվականից այստեղ եմ բնակվում ու գիտեին, թե ես այստեղ եմ բնակվել։ Ուղիղ կես տարի պահանջվեց, մինչև միգրացիայի և քաղաքացիության ծառայության միջոցով հաստատվեց։ Իսկապես Լիլիթ Միրզախանյանը 2023-ի սեպտեմբերին բռնի տեղահանվել է։ Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար չեն դիմել, ունեն ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, դեռ չգիտեն, կդառնան քաղաքացի, թե ոչ, պատճառն էլ հստակ է։ Այդ զգացողությունն էր, որ էլի հետ ենք գալու։ 2023-ի սեպտեմբերին Արցախից բռնի տեղահանվեց շուրջ 120 000 մարդ։ Այս պահին բռնի տեղահանված արցախցիներն ամենաշատը բնակություն են հաստատել Կոտայքի մարզում, ապա Արարատում, Արմավիրում, ամենաքիչը Վայոց ձորում։ Տեղահանվածներից մոտ 6000-ը դիմել են Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար, 3800-ն արդեն ստացել է։ Բռնի տեղահանված արցախցիների համար քաղաքացիություն ստանալը դյուրացված է և անվճար, պասիվությունը ունի մի քանի պատճառ, նախ փաստաթղթային։ Հիմնական խնդիրը կապված է լինում ծննդյան վկայականների բացակայության հետ, իսկ քաղաքացիության գործի համար ծննդյան վկայականը հիմնարար փաստաթուղթ է, և մենք առանց այդ փաստաթղթի չենք կարող վարել քաղաքացիության գործը։ Միֆեր կան տարածված, թե ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալով ինչ-որ իրավունքներից անձինք զրկվում են,
դա մեծ հաշվով իրականության չի համապատասխանում, որովհետև այն իրավունքները, որոնք ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, մի փոքր նույնիսկ առավել են այն իրավունքներից, որոնք ունի փախստականը մեր երկրում։ Հայաստանի քաղաքացիություն շնորհելը գույքային իրավունքներից նույնպես չի զրկում։ Ես ուզում եմ տեղեկացնել մեր Արցախից տեղահանված հայրենակիցներին, որ ցեղասպանությունից անցել է 100 և ավելի տարի, բայց ցեղասպանության զոհերի նույնիսկ 4-րդ սերունդը կարողանում է միջազգային դատարաններում դատական գործեր շահել և իրենց նախապապերի գույքի նկատմամբ իրավունք ձեռք բերել կամ հատուցում ստանալ։ Միգրացիոն փորձագետ Տաթևիկ Բեժանյանը ընդգծում է արցախցիների խնդիրները հիմնականում անձնագրերի ու ժամանակավոր պաշտպանության վկայականի հետ են կապված։ Կառավարության որոշմամբ ժամանակավոր պաշտպանության փախստականի կարգավիճակ ստանում են այն անձինք, որոնք չունեն այլ երկրի քաղաքացիություն, բայց Արցախում բնակվողների մեջ նաև Հայաստանից այնտեղ տեղափոխվածներ կան։ Հայաստանի քաղաքացի հանդիսացող անձինք են։ Նրանք ունեն 070 ծածկագրով անձնագրեր։ Այժմ, որպեսզի այդ քաղաքացիները կարողանան իրենց փաստաթղթերը օրինական տեսքի բերել, ստիպված են լինելու փոխել այդ անձնագրերը, որտեղ իրենք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իսկ 070 ծածկագրով անձնագիրը տրվում է միայն ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականի կարգավիճակ ունեցող անձանց։ Փորձագետն արձանագրում է, խնդիրները իհարկե լուծվում են, արցախցիների համար արտահերթ։ Արցախի տեղահանվածների մեջ քիչ չեն նաև եվրոպական երկրներում ապաստան փնտրողները։ Հստակ վիճակագրություն չկա, բայց փաստեր կան, մի մասին եվրոպական երկրները վերադարձնում են Հայաստան։ Որովհետև Հայաստանը արդեն իսկ պաշտպանություն տվել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց և երրորդ երկրում պաշտպանություն հայցելը այդ երկրի կողմից կդիտվի զուտ որպես միգրացիոն տեղաշարժ, այլ ոչ թե որպես ապաստանի դիմում ըստ էության բովանդակային հետապնդման խնդիր այն երկրից, որտեղ որ անձը եկել է։ Եվրոպական երկրները վերադարձնում են արցախցիներին, մենք արդեն մի շարք դեպքեր ունենք, երբ օրինակ Գերմանիայի Դաշնությունը վերադարձրել է Հայաստանի Հանրապետություն այնտեղ ապաստանի դիմաց Արցախից տեղահանվածներին, որոնք նաև ունեին կարգավիճակ, այսինքն իրենք արդեն իսկ ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականի կարգավիճակ Հայաստանում ստացել էին, մեկնել էին և նրանց վերադարձրել են։ Հայաստանում քաղաքացիություն ստանալու կարգը հեշտացվում է, խնդիրները փորձում են լուծել, բայց տեղահանվածների մեծ մասը սպասում է դեպի տուն վերադարձին։ Ասմիկ Դիլանյան, Էդվարդ Ասատրյան, Ռադիո Լուր։